Եվրոթերմ ընկերության գլխավոր տնօրենին հայաստանցիների վստահության երաշխիքն է հանձնվում։ Gelap International ասոցիացիայի հայաստանյան ներկայացուցչության հարցումներն են պարզել, որ նոյան հյութերը լավագույնն է 2013-ին։ Հարցվեցին 1066 հոգի, որոնք որ մեծամասնություն նշել են, որ լավագույն հյութը դա նոյան հյութերն են, եւ հետեւաբար Եվրոթերմ ընկերությունը ճանաչեց լավագույն հյութ արտադրող ընկերություն։ Եվրոթերմում չեն զարմանում հյութերը արտադրության հենց առաջին տարվանից նախընտրել են սպառողի քիմքին։ Ընկերության սկզբունքն է լինել հետևողական եւ հավատարիմ հաճախորդի կարիքները բավարարելու հարցում։ 10 տարի է ընկերությունը արդեն ներդրված ունի համակարգ ISO 9001-2008 միջազգային ստանդարտի որակի կառավարման։ Նաև մենք ունենք ներդրված սննդի անվտանգության համակարգ, որը որ մեզ հնարավորություն է տալիս շարունակաբար արտադրության ծավալները աճացնել, մեծացնել առանց որակի միջեցման։ Համակարգը թույլ է տալիս նաև ամբողջությամբ վերահսկել արտադրական գործընթացը, հումքի մթերումից մինչև վերջնական արտադրանքի ստացում։ Մենք կարողանում ենք ոչ միայն գալ հասնել վերջնական սպառողից մինչև արտադրություն եւ տվյալ արտադրության օրը տեսնել, թե ինչ է կատարվել ամբողջ արտադրության ընթացքում, այլ նույնիսկ թույլ է տալիս հասնել մինչև գյուղատնտեսին, որից որ գնվել է այդ ապրանքը։ Որպեսզի սպառողը մշտապես որակյալ հյութ ստանա, Եվրոթերմի լաբորատորիայում 20 րոպեն մեկ ստուգվում է որակն ու փաթեթավորման հերմետիկությունը։ Արդյունքն ակնհայտ է, նոյանի 19 տարբեր համերի հյութերը պահանջված են ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում։ Աննա Գրիգորյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։